Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը Վրաստան կատարած պաշտոնական այցի շրջանակներում 2014 թվականի դեկտեմբերի 12-ին պատվիրակության անդամների հետ միասին այցելեց Թբիլիսի հայ գրողների և հասարակական գործիչների Խոջիվանքի Պանթեոն, որտեղ պատվիրակության անդամները ծաղիկներ խոնարհեցին ազգի մեծերի շիրիմներին, կատարվեց հոգեհանգստյան կարգ ննջեցյալների հոգու խաղաղության համար։ Հայաստանի Հանրապետության վարչապետի շքախումն ուղղվեց դեպի Հավլավարի Սուրբ Էջմիածին եկեղեցի, որի մուտքի մոտ բարձրաստիճան հյուրերին աղուհացով Հայաստանի Հանրապետության և Վրաստանի դրոշների ծածանումների ներքո դիմավորեց վիրայոց թեմի առաջնորդ գերաշնորդ Տերվազգային եպիսկոպոս Միրզախանյանը հոգևոր դասի հետ։ Եկեղեցու մոմեր վառելուց հետո հյուրերը ծաղիկներ դրեցին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին եկեղեցու բակում կանգնեցված խաչքարին և եկեղեցու բակում ամփոփված հայ մեծ բարերար Ալեքսանդր Մանթաշևի շիրիմին։ Վարչապետ Աբրահամյանն իր շքախմբով շրջայց կատարեց Հայարտուն կրթամշակութային և երիտասարդության կենտրոնում։ Հյուրերը դիտեցին Սուրբ Մովսես Խորենացի նախակրթարանը, ունկնդրեցին դուդուկի և դհոլի դասարանների սաների կատարումները։ Վազգեն Սրբազանը հյուրերին հրավիրեց Գալուստ Գյուլբեկյան սրահ, որտեղ կազմակերպած էր Թբիլիսի ներսիսյան դպրոցի հիմնադրման 190-ամյակին նվիրված ցուցահանդես։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանին և կառավարության անդամներին ողջունի խոսքով դիմեց վիրայոց թեմի առաջնորդ գերաշնորհ Տերվազգեն եպիսկոպոս Միրզախանյանը։ Մենք հայերս այստեղ շարունակում ենք լինել կամուրջը մեր Վրաստան և Հայաստան աշխարի միջև։ Այդ կամուրջը մշակութային է, այդ կամուրջը հոգևոր է, այդ կամուրջը մեր օրինապահությունն է Վրաստան աշխարում։ Շարունակում են Աստուն փառք այստեղ գործել եկեղեցիներ, մեր թատրոնը, գործում են մշակութային երիտասարդական կենտրոններ, վիրահայոց թեմը համագործակցաբար Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանության, Հայաստանի Հանրապետության մշակույթի, սպորտի, հատկապես սփյուռքի նախարարությունների հետ միասին շարունակում է իր բարի առաքելությունը։ Ջավախահայությանը հուզող հարցերի շուրջը խոսեց Վրաստանի խորհրդարանի հայազգի պատգամավորը։ Ես ուզում եմ վիրահայության, հատկապես Ջավախահայության անունից ողջունել ձեր այցը Վրաստան։ Հայաստանը մեզ համար այսօր յուրաքանչյուրի պատմական հայրենիք է, մենք այսօր ապրում ենք Հայաստանում տեղ ունեցած բոլոր գործընթացներով, մենք ուրախանում ենք Հայաստանի հաջողություններով, որը ակնառու է բոլոր ոլորտներում։ Յուրաքանչյուր ձեր այցը Վրաստան և Վրաստանի ղեկավարների այցը Հայաստան, յուրաքանչյուր այդ հանդիպումից հետո ավելի է մենք զգում ենք, ավելի է խորանում ու ամրապնդվում հայ-վրացական հարաբերությունները, և մենք հիմնվելով այդ հարաբերությունների վրա մենք ավելի ազատ ու ավելի ակտիվ ենք ապրում ստեղ Վրաստանում։ Բացի այդ, ես ուզում եմ նաև ասեմ, որ Ջավախի ղեկավարությունը, նաև հայ պատգամավորները, մենք մեր ուշադրությունը սևերում ենք այն հարցերի վրա, որ այսօր կարևորում է ամբողջ հայ ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը ողջույնի խոսքում նաև հանրությանը իրազեկեց իր այցից սպասվելի արդյունքների մասին։ Մեր այցի նպատակն է ամրապնդել մեր իշխանությունների, մեր կառավարությունների, Հայաստանի և Վրաստանի կառավարությունների միջև եղած հարաբերությունները, որպեսզի նպաստի նաև մեր համայնքին այն բոլոր խոչընդոտները, խնդիրները, որ կան ծառացած երկար տարիներ, և ես համոզված եմ, որ այս շփումների, հարաբերությունների համագործակցության արդյունքում շատ կարճ ժամկետում ենք լուծելու ենք այդ բոլոր խնդիրները։ Տվելով այս գեղեցիկ հնարավորությունը, ցանկանում եմ շնորհել բոլորի ամանորը և Սուրբ Ծնունդը, և ցանկանալ և ձեզ հորդորել, համոզել, նաև ինչու՞ չէ խոստանալ, որ մենք ամեն ինչ անելու ենք այդ խնդիրները շուտապույտ լուծմանը։ Կարևորելով Հայաստան-Արցախ սփյուռք համագործակցությունը, վարչապետի հրամանագրով ոսկե հուշամեդալներ ստացան թեմի մշակույթի բաժնի տնօրեն և Հայարտուն կենտրոնի ղեկավար Լևոն Չիդիլյանը, Դավթյան տիկնիկային մշակույթի տան տնօրեն Ժաննա Դավթյանը, Վրաստանի կրթության նախարարության ոչ վրացալեզու ուսումնական նյութերի համակարգող Կարինե Մանուկյանը, ինչպես նաև սփյուռքի նախարարության և Մխիթարյան միաբանության Հակոբ Մեղապարտ հուշամեդալ փոխանցվեց բանաստեղծ թարգմանիչ Անահիտ Բոստանջյանի և Կոմիտաս մեդալը Հայարտուն կենտրոնի ներսի շնորհալի պատանեկան երգչախմբի ղեկավար Մարիա Աբուլյանին։ Հայաստանի Հանրապետության վարչապետը Հայարտուն կենտրոնի նվիրեց Սայատնովայի պատկերով Ռուբեն Արուչյանի կտավը և Սայատնովա գիրքը, և համայնքի ներկայացուցիչների շնորհավորեց գալիք նոր տարվա կապակցությամբ։
Վիրայուս թեմի առաջնորդը որպես գեղեցիկ հուշ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանին նվիրեց Թենգիզ Միկոյանցի հին Թիֆլիսյան պատկերով գեղանկարը։ Վիրահայի համայնքի ներկայացուցիչները բարձրաստիճան հյուրերին ներկայացրեցին իրենց հուզող խնդիրները։ Հանդիպումն անցավ ջերմ մթնոլորտում։